Գործարար ծրագրի մեկնարկից հետո 2 տարի նոր աշխատատեղեր բացելու դեպքում շահութահարկը 30%-ով պակաս է գանձվում։ Այս կարգն ուժի մեջ է տարեսկզբից։ Մի խումբ պատգամավորներ առաջարկում են արտոնությունը 30-ի փոխարեն հասցնել 50%-ի։ Հարկային մարմնում տարակուսում են, օրենքը գործում է ապրիլից, բայց որևէ ընկերություն չի դիմել թեկուզ 30% արտոնությունից օգտվելու համար։ Կարծում ենք, որ 30%-ը բարձրացնել աճը 50%, որևէ էական փոփոխություն այս հարկային արտոնության կիրառման մասով եւ գործարարության ավելի հեշտացնելու եւ աշխատատեղեր ստեղծելու մասով չի բերի։ Եզրակացնում են, դիմումներ չկան 2 պատճառով. գործարարները կամ տեղյակ չեն, կամ էլ գերադասում են աշխատավարձերը պահել ստվերում։ Վարչապետը հակադարձում է, այս պարագայում առաջարկը խելամիտ է, գուցե 50% արտոնության դեպքում ստվերից դուրս գալը ձեռնտու լինի։ Ուրեմն մարդիկ հաշվում են, որ 30%-անոց արտոնությունը բավարար չի ստվերից դուրս գալու համար։ Այդ դեպքում մենք պետք է բիզնեսի հետ երկխոսություն ծավալենք, 50%-ի պարագայում նրանց ձեռքը տա ստվերից դուրս գալ և աշխատավարձ ամբողջ ծավալով ցույց տան։ Տիգրան Սարգսյանը էկոնոմիկայի նախարարությանը հանձնարարում է տնտեսվարողներին հասանելի դարձնել արտոնության էությունը։ Պատգամավոր Միքայել Մելքումյանը փոփոխություն է առաջարկում շրջանառության հարկի մասին օրենքում։ Արտադրական գործունեությունից ստացած եկամտի 3.5% դրույքաչափը նվազեցնել 2.5-ի, իսկ այլ տեսակի գործունեությունների 5%-ը 4-ի։ Հիմնական մեր խնդիրը դա խոշոր բիզնեսին հնարավորություն չտալ, որպեսզի փոքր բիզնեսին ապրանքներ մատակարարելիս փաստաթղթեր չներկայացնեն։ Վարչապետը հանձնարարում է օրինագծի հեղինակին ներառել աշխատանքային խմբում և փոփոխությունները ներկայացնել համատեղ։ Մեկ այլ որոշմամբ կառավարությունը հաստատում է, պետությունը կվճարի սահմանամերձ բնակավայրերի այն ուսանողների ուսման վարձը, ովքեր ընդունվել են արհեստագործական կամ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններ։ Մեկ այլ որոշմամբ կառավարությունը գերակա հանրային շահ է ճանաչում Սիրահարների զբոսայգու հարակից տարածքը։ Քաղաքաշինական ծրագրերն իրականացնում է Local Developers ընկերությունը։ Օտարման գործընթացն արդեն սկսել է, նոր որոշման նպատակը աշխատանքը շարունակելն է։ Աննա Բալյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։